Երեխեք ո՞նց եք։ Ես ձեզ կարուցվել։ Չեք հիշում։ Բազմաց տարի։ Ո՞նց եք։ Ստեղից։ Ինչքան ժամանակ է։ Ձեր մոտ կա՞ էլ ստեղ։ Հա, հա։ Այո, ինձ ձեր մոտ կա։ Հավում է։ Պատում եք։ Ուղղակի։ Մերը մեծ է։ Համեն պարապում։ Ու սրանից մեծ է։ Հաու պարապում է, խոմ կա մարզիչ ունեք որ պարապում ես։ Հա, երեխեք, ո՞նց է, լուրն է գալիս, հա։ Բաժը սա կարող է գոլ են խփի։ Ահա, խփեց։ Ես թաղում եմ ապրում։ Շնորհավոր ձեր ճանապարհին, քեն շնորհակալություն, բարոյաստակ։ 40 տարի ես տեղ ապրում եմ Թաղամասը։ Համայնքի կառավարության բանով համագործակցությամբ կառուցել ենք։ Սուբվենցիա այս ճանապարհը ինչքան։ Ընդհանուր 2 միլիարդ 100 միլիոն է։ Ամբողջ համայնքի, բայց սա քանի բնակավայր ճանապարհը։ Սա Թաղամասը, Շաքարաշեն, համել միանգամից Երևանին նա կը։ Էլ չեն իշտեմ քաղաքի մեջ ու գնան։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Ես թաղից եմ լո։ Այո, պարոն Պաշինյան։ Շնորհավոր եմ։ Դուք ո՞նց ես, ի՞նչ անունը։ Լուսի։